Գետաշենից հետո Վահանն ու նրա ջոկատի տղաները լիարժեք հանգստի կարիք ունեին։ Տեսածից ու ապրածից ձերբազատվել, կրկնությունները բացառելու համար դասեր քաղել ու կրկին արագ ուժ հավաքել էր պետք։ Եթե մենք այս ունենք չպաշտպանենք, վաղը մեր երեխեքն են գնալու ընդեր։ Դրա համար ավելի լավ մենք զոհենք, քանի մեր երեխեքը։ Մեր ջահելությաններ պետք է ոտի հանվի, ամեն ինչն էլ պետք է ոտի հանվի, այսօր ամեն ինչ պետք է մոռանալ, ամեն ինչ։ Այսօր միակ ընտիր կա ազգի պաշտպանության հարցը։ Այսօր որ շահանք Գետաշենը տվինք, վաղը շահանման է միսօր Ղարաբաղ, հետո գալու է հերթը Երևանի, հետո շատ դժվար կլինի։ Չվախենանք, որ կարող է մեզնից մեկը զոհվի։ Այս նստածներից սաղնել ասում եմ, որ ասենք մենք 14 հոգի ենք եղել ընդ 13 հոգի ավելի ճիշտ։ Կարող է մեզնից ոչ մեկը չվերադառնալ։ Եթե պետք է ասել, որ ասենք ինչ-որ մեզ տրագեդիա է։ Չէ, մենք մեր ազգի համար պետք է զոհվենք, իրոք պետք է զոհվենք, հատուլի նման, հրաչի նման։ Ջոկատը համալրվել էր ու երկար սպասելու ժամանակ չկար, բայց այս անգամ մարտական ընկերները թույլ չէին տվել Վահանին մեկնել ճակատ։ Թիկունքում էր շատ ու դժվար անելիք կար, այստեղ էլ կռիվ տալու անհրաժեշտություն կար, կռիվ հանուն ժողովրդի բարեկեցության ու արժանապատիվ ապրելու իրավունքի։ Ներքին չարուժեր կային, նրանք իրենց ստորագույն գոյությունը զգացնել էին տալիս ամենուր։ Մի կողմից ճակատում զսպում էին հայ մարդիկների լիարժեք ինքնապաշտպանվելու իրավունքը և կանխում առաջխաղացումները, պատճառ դառնալով բազմաթիվ զոհերի ու հայկական բնակավայրերի կորստի, մյուս կողմից թուլացնում թիկունքը։ Այդ չար ուժերի գործողություններից կամ անգործությունից Հայաստանն ընկղմվում էր մռայլ իրականության մեջ։ Տնտեսությունը անխնաթալանվում ու փոշիացվում էր, կրթական համակարգը քանդվում, առաքելական հավատքի ու հավատի դռները հետզհետե կորցնում հուսատուի իրենց առաքելությունը, իսկ աղանդներն անարգել ներխուժում էին Հայաստան վերջնականապես քանդելու հազարամյակներ շարունակ երկիրը պահպանող սյուները։ Շատերն էլ չէին դիմանում ջերմության լույսի հացի պակասին ու սկիզբ դնում ազգագործան հերթական արտագաղթին։ Բայց վախկոտի խուճապարարի հոգեբանությամբ երկիր չես փրկի, դժվարություններից փախչելով խնդիրը չես լուծի, դժվարություններին դիմակայել էր պետք ու հաղթահարել, մարդկանց հեն մանկետ էր պետք, կայուն, հուսալի, առաջնորդ էր պետք, կամային, ազնիվ ու արդարամիտ, առաջնորդ, ով Աստծո լույսը սրտում, զինված քրիստոնեական հավատքով ու հավատով, լուսատուի պես կլուսավորեր, եթե ոչ ամբողջ հայության, ապա գոնե տասնյակ հազարավոր մոլորյալների ճանապարհը, ընդառաջ կգնար ու կբռներ նրանց ձեռքը սրտապնդելու, հավատացնելու, որ վաղն ամեն ինչ լավ է լինելու։ Սկզբում թվում էր, թե այդ մռայլ իրականության մեջ գետ մեկ լույսի հույս էլ չկա, բայց Մալացիա ջոկատի տղաներն այդպես չէին կարծում։ Նրանք դեռ պատերազմի դաշտում էին համոզվել իրենց հրամանատարի Վահան Զատիկյանի անձնավիրության և մեծագույն պատասխանատվության մեջ։ Նրանք գիտեին, որ թիկունքի ամրությունը պակաս կարևոր չէ, գիտեին, որ հրամանատարը մենակ էլ գլուխ կհանի։ Ռազմիդաշտում հրամատում մարտնչող զինվորի ազատամարտիկի համար, ում հայացքն ամեն պահ կարող է արտացոլվել ու սառչել մահվան աչքերում, շատ կարևոր է համոզվածությունը, որ պետությունը ընտանիքի հորպես կհոգա ու կպահպանի իր փոքրիկ օջախը, որպիսի պետությունն ինքն էլ զորավոր դառնա։ Պատերազմի դաշտից վերադարձած Վահանին մի այլ սիրով ընդունեցին հարազատ համայնքում, Երևանի Շահումյանի շրջանում։ 1991 թվականի մայիսին Վահան Զատիկյանը դարձավ Շահումյանի շրջգործկոմի նախագահ։ Սկզբում համայնքի բնակիչներից շատերը ենթագիտակցորեն էին ընկալում նրա մեծությունը։ Միայն տարիներ անց պետք է հասկանային, որ նա Աստծո ու ազգի մի համեստ առաքյալ է, ով հայտնվել էր ճիշտ տեղում և ճիշտ ժամանակին։ Վահանը գիտեր, որ ամեն ինչ սկսում է հույսից ու հավատից։ Ինչ ուզում ես կառուցի, լինի ընտանիք, թե պետություն, հիմքը պետք է ամուր լինի։ Արմատներով պետք է այնպես կարչես հողիդ, հավատքիդ, ավանդույթներիդ, որ ցանկացած փորձություն ու վտանգ բախվելով ամուր պատերիդ քամուպ ես անցնի ու գնա։ Դա էր պատճառը, որ չնայած դժվարություններին Վահանի առաջին անելիքներից մեկը եղավ համայնքում Սուրբ Աստվածածին եկեղեցու կառուցումը։
Աստվածահաճո այդ գործը նա նախաձեռնեց եւ ավարտին հասցրեց իր ընկերների եւ համայնքի բնակիչների հետ ուսուսի տված։ Դա պարզապես շինարարություն չէր։ Եկեղեցու ամեն մի քար դնելով հայ մարդն իր հոգում քրիստոնեական տաճարն էր վերակերտում։ Օրտես օծի եւ սրափես վեմս հանուն սրփո աբետարանջին Անկախությունից հետո շատերն են եկեղեցի կառուցում, բայց առավելապես իրենց հանցանքների մեղքերի թողության համար։ Իսկ Վահանի նպատակն այլ էր. քրիստոնեական հավատքի ամրապնդումից զատ Սուրբ Աստվածածինը պետք է պահապան դառնար Վահանի մարտի դաշտում գտնվող ընկերներին, հայ մարտիկներին, հայ ժողովրդին։ Ու դարձավ։ Մալացիայի տղաները գրեթե բոլորն էլ ռազմիդաշտից տուն վերադարձան։ Միայն Արարատին ու Ռուբենին չհաջողվեց փրկել։ Սուրբ Աստվածածինը նաև պատվար պիտի դառնար երկրաշարժից հետո բարեգործական տարբեր կազմակերպությունների անվանտակ Հայաստան ներխուժած աղանդավորական շարժումների դեմ։ Հայը Աստծո տուն, աղոթատեղի պետք է ունենար իր հոգու եկեղեցին ամուր պահելու և սերն ու հավատը չկորցնելու համար։ Այն ժամանակ շատերը կրոնական խտրականության մասին դեռ գաղափար էլ չունեին։ Սահմանադրություն էլ չկար հասկանալու համար, թե որտեղ է սկսվում ու ավարտվում ոչ առաքելական կրոնների բարձրաձայնած մարդու իրավունքների սահմանը և որտեղ է սկսվում ավանդական կրոնին ու ազգային անվտանգության սպառնացող վտանգը, ոգևորությունը։ Եվ այս իմաստով Սուրբ Աստվածածինը ուրվագծում էր այդ նուրբ սահմանագիծը։ Այնտեղ հնչող աղոթքները հուշում, զգուշացնում էին առաքելական եկեղեցու հավատավորներին հնարավոր վտանգների մասին, միաժամանակ վանելով ու զերծ պահելով դրանցից։ Վահան Զատեկյանի ձեռնարկումներն օրհնված էին։ Նա համայնքի ծանր բեռը ստանձնել էր բավական երիտասարդ տարիքում, 35 տարեկանում, և ում մտքով կանցներ, որ ըմբշամարտի մարզիչը, լրակյաց ազատամարտիկը, ի զորու էր լինելու անել այն, ինչ անհնար էին համարում ժամանակի որոշ իշխանավորներ, ովքեր իրենց բարձրակարգ դիվանագետ ու տնտեսագետ համարելով այդպես էլ կարճած մնացին հրապարակների ու ամբիոնների բարձրախոսներից, հայ ժողովրդին հրելով դեպի անդունդը, և կհայտնվեին կանդունդի հատակին, եթե այդ գահավիժումը չկասեցնեին Վահան Զատեկյանի նման ամրակազմ հայրենանվեր ու հաղթելու սովոր տղաները։ Ժամանակը դարձավ նրանց դատավոր, հենց Վահանի նման զուսպ ու ողջախոհ ղեկավարի կողքին երևաց շատ ու շատ բարձրաստիճան ու մեծամիտ իշխանավորների ճղճիմությունը։ Բայց Վահանն այդպիսին չէր։ Նա ապացուցեց, որ կարևորը տնտեսագետի, դիվանագետի դիպլոմը չէ, առանց դրա էլ կարելի է ղեկավարել, դժվարը մարդկային մաքուր գեն ունենալն է, բարիք գործելու ցանկությունը, հաստատակամությունն ու լավատեսությունը, որոնք մարդու հնարավորությունները բազմապատկելով նրան դարձնում են գերմարդ, կարող իրականացնելու անհնարին թվացող ձեռնարկումներ։ Դու կարող ես ամեն ինչ հոգուտելերով զգալ, լսել ծնողների, մերձավորների օրնանքն ու խորհուրդը, անհրաժեշտության դեպքում խորհրդակցել փորձառու ավակ ընկերների հետ, միայն թե ժողովուրդը շահի դրանից։ Ավելի ուշ հարցազրույցներից մեկում, երբ նրան հարցրել են, թե ինչ փոխեց պատերազմը ձեր հոգեբանության մեջ, Վահան Զատիկյանը պատասխանել էր. Ես տղաներ էի տարել մարտի ու նրանք զոհվել էին թողնելով ընտանիքը երեխաներին։ Ես սարսափում էի այն մտքից, որ պիտի վերադառնամ ու նայեմ նրանց հարազատների աչքերին։ Դա ահռելի պատասխանատվություն էր ու տառապանք։ Իմ հետ պատերազմյան կյանքը կարելի է բնութագրել մեկ բառով՝ պարտք։ Պարտք զոհված տղաների հարազատների հանդեպ, պարտք իրագործելու խաղաղ ու բարգավաճ հայրենիք ունենալու հազարավոր նահատակների երազանքը։ Ժամանակը չի հերիքում, որովհետև մենք պարտավոր ենք ապրել ու ապրել նաև զոհվածների փոխարեն։ Դա սուրբ պատգամ է կտակված բոլոր ապրողներին։ Ես ամեն ինչից վեր դասում եմ իմ զոհված ընկերների համար։ Հիշեք ես բոլորը, մեր զինվորների, մեր զոհվածների, մեր ընկերների համար այդ, որ գնացեք կռվել են, այսօր հրադադարը, արեք հիշենք այդ մարդկանց, միշտ խոնարհվենք այդ մարդկանց առաջ, դες իրանք գնացել են արդեն, չկան, բայց մենք կանք, բերեք այդ մարդկանց հիշենք,
Բարձրացնենք, հասցնենք Աստուծո աղջիկը։ Եշել, բավոն։ Եվ որ իրանց ընտանիքները իմանա, թե ինչի համար գնացին կռվան այդ տղին, որովհետև մեր կռիվը երկար է, հələ շարունակվելու է, հələ կռվելու են, որ վառնել ունենակ այդ զինվորը, որ գնա կռվի։ Վահանը տեր կանգնեց ոչ միայն զոհված ու վիրավոր ազատամարտիկների ընտանիքներին, այլ նաև համայնքի թշվառության մեջ հայտնված բոլոր կարիքավորներին, սոցիալապես անապահովներին, բազմազավակ ընտանիքներին, ծերերին, երկրորդ համաշխարհային պատերազմի մասնակիցներին։ Նա գիտեր, որ բազմատեսակ խնդրանքներով և օգնության ակնկալիքով համայնքի դուրը հասած կարիքավորին ոչ ասել նանթույլատրելի է հավասար մարդասպանության։ Էական օգնության չափն ու հնարավորությունը չէր, այլ մարդու մեջ հույսը չսպանելու ձգտումը։ Շատերի խնդրանքը լսում էր առանց գլուխը բարձրացնելու։ Չէր ուզում իր հայացքով կաշկանդել կամ նվաստացնել որևէ մեկին։ Չէր ուզում որևէ մեկի խնդրանքը մնար կոկորդում ու դառնար հուսաբեկության արդյունք։ Գիտեր, որ շատերը գալիս են ծայրահեղ վիճակից դրթված, գետ մեկ անգամ ու մի պահ հատելով սկզբունքի ու սեփական արժանապատվության նախանշած ու մինչ այդ դեռ չհատած սահմանը։ Իհարկե, չափազանց դժվար էր ամայացող տնտեսություն ունեցող երկրում ամեն օր օգնության միջոցներ հայթայթել, բայց դա հաջողվում էր Վահան Զատիկյանին շնորհիվ ազնվագույն գեների, հերու և մոտ ընկերների, համայնքի բնակիչների, ովքեր վստահության քվետալով Վահանին համոզված են եղել, որ օրհասական այդ պահին միայն նա կարող է աստվածահաճոյ գործը պատվով կատարել։ Սկզբում թեև Վահանը ղեկավարման փորձ չուներ, բայց հասկանում էր, որ 210 000 բնակչություն ունեցող համայնքի ժողովրդի վստահությունը գետնով տալու իրավունք էլ չուներ։ Առաջարժվել էր պետք։ Վահանի ամենամեծ խորհրդատուներից մեկը դարձավ նրա մորեղբայրը, Մելս Հարությունյանը։ Առավոտյան ժամի 7-ին էր դուրս գալիս։ Մաներ գալիս ամբողջ շրջանի տարածքում, ուսումնասիրում, որտեղ ինչ կանելու, ինչ չի արված, իր հանձնարարությունը ով չի կատարել, սարսափելի չէր սիրում սուտ խոսելը։ Ճառ ասողների նկատմամբ ընդհանրապես շատ վատ վերաբերմունք ուներ, գործի մարդ էր, քչախոս։ Նոր տարիներին սովորաբար անցկացնում էր ծերերի, ազատամարտիկների, ուսուցիչների հետ և շատ է պատահել, որ մեր ամառանոցից տնական գինի է բերել և իրանց տունը բերելու փոխարեն ուղարկել է ծերանոց։ ծերանոցում ես շատ եմ եղել և ծերերը նրա մասին այնպիսի բաներ էին խոսում, ոնց որ իրենց հարազատ զավակ լիներ։ Բանը հիմնականում թաղապետ եղած ժամանակ ուշադրությունը դարձրել է դպրոցները, ազատամարտիկների կենցաղը, ծերերը, թոշակառուները, զարմանալիորեն որտեղից էր այդ կան ժամանակ գտնում այդ մարդկանց պահանջները բավարարելու համար և որտեղից էր այդ կան նյութական կարողանում հայթայթել։ Մի օր իմ ամառանոցում, որ Ջրվեժում է գտնվում, նստած մեկ էլ ուրախ Վահանը եկավ։ Ասի, Վահան ջան, ինչ է եղել, որ ես կան ուրախացած ես։ Ասեց, քեր, 20 զոհված ազատամարտիկի երեխա եմ կնքել։ Եվ այդ 20 զոհված ազատամարտիկների երեխաների հարսանիքն էլ ես պետք է անեմ, բայց ափսոս Աստված չդվեց, որ երևի ինքը կարողանար այդ հարսանիքները աներ։ Թաղապետ աշխատած ժամանակ Վահանը երբեք իր հարազատներից ոչ մեկին որևէ բարեկամի աշխատանքի չի նշանակել։ Եվ մինչև վեճ նա մնաց այդ կարծիքին, որ մարդկանց պետք է հավասար նայել, աշխատանքի պետք է ընդունել ըստ մասնագիտության և ըստ աշխատանքի, հարազատությունը երկրորդական բան էր համարում։ Վերջում էլ տարածվեց Ղարաբաղցի, Ճավախցի, այսինչ տեղից, նրա մոտ դա չէր ընդունվում ընդհանրապես, նրա մոտ միայն մարդն էր ընդունվում, երկիրը, պետությունը, հայրենիքը։ Սկսվեց գրեթե անհնարին իրագործելու մի տառապալից, բայց ազգանվեր գործընթաց։ Մեծ համբերություն, զսպվածություն էր պետք, ամեն օր գործկոմի դռները ծեծող համայնքի բնակիչների մանր ու մեծ խնդիրները մեկ առ մեկ լսելու և արագ լուծում գտնելու համար։ Եվ այդ լուծումը պետք է լիներ գործնական, նյութական, որովհետև սովահարության եզրին հասած ժողովուրդը գոտին ձգելու տեղ այլևս չուներ։ Միայն պատկերացնելը, թե ինչ ծանր բեռ է ստանձնում, կարող է թևաթափ անել, անուշ դարձնել նույնիսկ ամենամեծ լավատեսությամբ զինված մարդուն։ Բայց Վահանը չընկրկեց, նա լրացրեց այդ հուսահատության ձայնը և սկսեց անսպառ երանդով գիշեր ու զոր տքնել, որ մինչ ցրտաշունչ ձմեռ կարողանա մարդկանց վիճակը գոնե փոքրինչ մեղմել։
Գործկոն ոտք դնելուց հետո նա շեղվեց իշխանական ավանդական նարատներից, կադրային ջարդ չիրականացրեց, գիտեր, որ նրանք փորձառու և կարող ուժեր են։ Պարզապես իրատեսական խնդիրներ դրեց նրանց առջև և պահանջեց, որ կատարեն։ Եվ համայնքը սկսեց շնչել ու համաչափորեն զարգանալ։ Վահանի առաջին մտահոգություններից մեկը հացի սղությունն էր, անվերջ ձգվող հերթերը։ Մարդիկ կտրոնով ստացած հացի հույսին էին, և Վահանը անընդհատ հսկում էր, որ հացի գործարանը նախատեսված չափով հաց արտադրի։ Գործարանից խանութ հասնող ճանապարհին հացը չդառնա զորբաների բաժին և համաչափ բաշխվի բոլորին, որ մարդիկ կարողանան գոնե կտրոնով հացը ստանալ։ Գործարաններն արդեն չէին աշխատում, աշխատատեղեր չկային, բայց Վահան Զատիկյանը գտավ ելքը։ Շահումյանի շրջանը դարձավ առևտրի կենտրոն, տոնավաճառ, որտեղ հազարավոր մարդիկ սկսեցին իրենց օրվա հացը վաստակել։ Համայնքի բնակիչների մի մասը նախընտրեց հողագործի աշխատանքը։ Համայնքի ենթակայության տակ գտնվող գյուղատնտեսական հողերը, նույնիսկ քարքարոտ տարածքները վարձակալության չնչին վճարներով տրվեցին շահումյանցիներին։ Այդ փոքրիկ հողակտորներում նրանք իրենց քրտինքով իրենց տան հացն էին վաստակում ու նաև հոգու խաղաղություն ստանում։ Բարիք արարել է նրանց համար հույս ու վստահություններ ապագայի նկատմամբ։ Նրանք դառնում էին Վահանի հետևորդը և նույնպիսի Վահան երկրի պաշտպանության գործում։ Նրանք հասկանում էին, որ կոնկրետ գործով պիտի օգնես քեզ ու պետությանը, որ մեջքդ կոտրող չլինի։ Եվ ժողովուրդը քարի և հողի հետ կռիվ տալով, նույնիսկ քարաժայռերն ու աղբանոցներն էր այգիների վերածում։ Իսկ Վահանը ծաղկեցնում ու պարտեզների էր վերածում համայնքը, մռայլ իրականությունը ցրելու և ամեն մի ծառի ու թփի հետ մարդկանց սրտում ապրելու և արարելու պորտկում արթնացնելով։ Ու բնության ամեն մի զարթունքի հետ համայնքում ավելանում էին կանաչ զբոսայգիները, օրինակելի ու խնամված բակերը։ Վահան Զատիկյանը ուրիշ էր, նա մի կողմից օգնում էր թշվառին, տեր կանգնում, ոտքի էր կանգնեցնում կարող ուժին, իսկ մյուս կողմից սովորեցնում էր ուժեղ լինել, չխեղճանալ, չկործնել խիղճը ու օտարից չողորմալ, որովհետև թույլին, լացողին սովորաբար խղճում են կամ արհամարում։ Ուժեղի հետ են միայն հաշվի նստում, և մենք պարտավոր ենք ուժեղ լինել։ Հայրենիքը շատ տանգա, հայրենիքի համար ամեն ինչ կարելի ամեն, բայց կյանքը տվել է, ուրեմն պետք է պետությունը և հասարակությունը գոնե վերադարձնեն այդ ամեն ինչը, գոնե մի քիչ վերադարձնեն։ Այսօր ստեն նստած, ես մի անգամ Կանադայում, Կանադա հայերը ուրախացած հեռուստացույցով ելույթ են ունենում, որ մենք ախտած երկիր ենք Հայաստանը, մենք էլ հայերս ախտող ենք, Կանադա հայերն էին ասում, բայց այսօր վերցրեք տեղափոխեք Հայաստան, տեսեք մեր հաղթանակը այն հոգով չի ընդունում ժողովրդի կողմից, որովհետև տնտեսության վիճակը վատ է, մարդիկ սոված են, չի ընդունում, սա չգրված օրենք է, սենց բան ոչ մի աշխարհում չի եղել, որովհետև խախտվել է բոլոր այդ համամասնությունները, և արդարության համամասնությունն է խախտվել, և մարդկանց այսօրվա վիճակն է ծանրացել, դրա համար էլ այդ հաղթանակը մի տեսակ երևակայական է թվում։ Պատկերացեք, դարերի մեջ ամեն առաջի անգամ մենք հաղթող ենք եղել։ Վերցրեք նաև տասնիկ թիվը, միշտ լացել ենք, միշտ ողբացել ենք, միշտ խնդրել ենք արտասահմանի օր ցեղասպանություն ճանաչեք, ես ճանաչեք, այն ճանաչեք, մենք մեղք ենք, մեզերը տենց մեղքի ձևով են նայում, ասում են ես մեղք ազգ ա, այսօր մենք հաղթող ազգ ենք, հպարտ ազգ ենք, և արտասահմանը մեր հետ ինչ որտեղ հաշվի առնի։ Այն, ինչ ասում էր Վահան Զատիկյանը, զուտ խոսքեր չէին, թեև իշխանությունը լսում էր Վահանի ծրագրերը և ասում, իրագործելու հնարավորություն չկա, գազ չկա, լույս չկա, բայց Վահանը հայթայթում էր սև ոսկի դարձած վառելիքը և իր համայնքին լույս ու ջերմություն տալիս։ Այդ կարևոր ձեռնարկումն իրագործելու և հսկելու համար համայնքի սրտացավ ղեկավարը երբեմն ստիպված էր լինում գիշերն անցկացնել վերագործարկվող կացայատանը, բայց նա ապացուցում էր վերևում գտնվող իշխանավորներին, որ անհնարին ոչինչ չկա, պարզապես մի քիչ սրտացավություն, ցանկություն ու ջերմեռանդ աշխատանք է պետք։ 95 թվականին նախատեսված արարածան առաջի երկու զանգվածը անկախ են բանին ջերծում տալ, առաջին է ձմերը ջերծում տալ։ Ես բոլորիդ խոստանում եմ,
Ես տարվա գերուսման վարձը, որ ինը ենա, հայկազստեյա, ինը միլոնա կազմում, ինքը տա։ Մոնե կես ուտուպ տվեք, կեսն էլ մենք տանք։ Ես անկախ եմ բանից էլի պարտավորված եմ զգում, որպես հայ լինելով, որպես իմ ազգի նվիրյալ լինելով, իմ ազգին օգնեմ, ամեն մի հայ, իմ նման հայ, ձեր նման հայ, զառա կլի ես քան ժողովրդին, որ կարողանա ինչ-որ մի բանով օգնի ձեզ, ցավներ։ Չի կարելի ժողովրդից թաքնվել, չի կարելի ժողովրդին արհամարել, կարևորը, որ մեկս մեկիս հավատան, եթե դուք ինձ հավատում եք, ես էլ ձեզ եմ հավատում, եթե չեք հավատում, ես էլ ձեզ եմ հավատում։ Եթե այսօր այն վախտով, այն ամենաբաց վախտով ես որոշեցի, որ գնացի և կառավարություն, և քախորդ, ասի պիտի առարացան մասիվ ջերրություն տան։ Այ հակազ ստեկանը զարմացող ասում, ինչ ջերրություն, հիշում ես հակազ, ասի ջերրություն եմ տալու, սա զարմացած ասի նարա ոչ մազուտ կա, ոչ բան, ասի մազնել եմ բերելու, գազնել եմ բերելու, ասի ջերրություն եմ։ Վահանը օգնում էր ցանկացած պահի, ում ինչպես որքան կարող էր։ Ծայրահեղ դեպքում մի հուսադրող խոսք էր ասում և խոստանում, որ հաջորդ օրը կօգնի։ Նա ամեն ինչ անում էր, որ մանկան հոգում հեքիաթ ծնվի, որ ծնողն իր զավակի անհոգությունը տեսնելով նոր ուժ ու ազդակ ստանա ավելին անելու, իր ընտանիքն ու պետությունը հզորացնելու։ Այդպես ստեղծվեց նաև Մալացիա Սեբաստիա համայնքի գեղագիտական կենտրոնը։ Մինչ հայ ռազմիկները կռիվ են տալիս թշնամու դեմ, նրանց թիկունքում արտադրությունները կասեցվում, իսկ գործարանները սեփականաշնորվում էին ու անհուսալիորեն փակվում։ Մինչ 1995 թվականը իշխանությունն արդեն սեփականաշնորել էր Հայաստանի պետական գործարանների մոտ 70%-ը, եւ ՎՀՆ-ը կռիվ էր տալիս նաեւ գործարանների սեփականաշնորումների դեմ։ Նրա համառության շնորհիվ այն ժամանակ չթալանվեցին մետաքս անուշ արտադրական հսկաների հաստոցները։ Իրականում պետք է պետությունը պահի ժողովրդին։ Եթե ժողովուրդը վստահում է ղեկավարությանը մարդկանց, ընդրում է մարդկանց, ուրեմն այդ մարդիկ պարտավոր են ժողովրդին ցավոտ հարցերը անպայման լուծեն։ Բայց այսօր մեզ բոլորիս աչքի առաջ տեսնում է, թե ինչպես են թալանվում գործարանները, ինչպես են վարգերը, անտեղի վարգեր վերցնում, պետությունը վերցնում է այդ վարկերը, հետակայում ամբողջությամբ մնում է այս փոքր երեխեքին։ Ամեն մի հայ այսօր ծնված օրվանից $1,000-ից ավել արդեն պարտվա ծնվում։ Այդ համառությունն անշուշտ վերևներին դուրս եկավ, փորձեցին նրանից ազատվել, պաշտոնան կարեցին Վահանին, պատճառաբանելով, թե սրանից հետո համայնքի ղեկավարը պետք է չնշանակվի, այլ ընտրվի։ Ժողովուրդն ընդվզեց, ատան ցույց տվեց, և ի հեճուկը զբարձրագույն իշխանության կրկին Վահանին ընտրեց որպես արդեն անվանափոխված Մալացիա Սեբաստիա համայնքի ղեկավար, իսկ հետո նաև ազգային ժողովի պատգամավոր։ Բայց որ ղեկավարության հետ առնչությունը քիչ էր, դրա համար նրան չէին գնահատում։ Չէին գնահատում այն առումով, որ եթե Վահանը ոչ մի անգամ նշանակովի պաշտոն չի ունեցել, Վահանի պաշտոնները բոլորը եղել են ժողովրդի կողմից ընդրովի։ Եվ 95 թվականին, երբ վերջ ավարտվեց գործադիր կոմիտեի գոյության ժամանակները, որտեղ որոշում ընդունեցին ազգային ժողովում, որ պետք է անունները փոխեն, դարձնեն համայնք։ Եվ մինչև համայնքապետերի ընտրությունները 4 ամիս ժամանակ կար, Վահանին չնշանակեցին։ Առաջի անգամ պետք է նշանակեին պաշտոնի, բայց չնշանակեցին, և նրա փոխարեն նշանակեցին ուրիշ գործադիր կոմիտեի նախագահի։ Ամբողջ Մալացիա Սեբաստիա համայնքի բնակչությունը ոտքի էր դուրս եկել։ 6 օր անընդհատ չէին թողնում, որպեսզի այդ նոր ղեկավարը մտներ իր աշխատասենյակը։ Մեր ջանքերով, մեր խնդրանքով կարողացանք ժողովրդին ցրել, և մի կերպ հանդարտվեց։ 4 ամիս հետո տեղի ունեցավ ընտրություն։ Միաձայն Վահանը ընտրվեց թաղաբեթ։ Իսկ այն մյուս թեկնածուն, որը իշխանության կողմի թեկնածուն էր, ժամը 2-ին հայտարարեց, որ ինքը իր թեկնածությունը հանում է, այսինքն ընտրությանը մինչև ժամը 8-ը չմասնակցեց, ժամը 2-ին դուրս եկավ, տեսնելով, որ ամբողջ շրջանի ազգաբնակչությունը միաձայն միաբերան ընտրում են Վահան Զադիկյանին։ Այլ կերպ չէր կարող լինել։
Վահան Զատիկյանը երկար ու դժվար տարիների ընթացքում էր վաստակել համայնքի ժողովրդի անվերապահ վստահությունը, ղեկավար իշխանություն լինելու իր լիարժեք իրավունքն ու կոչումը։ Հենց այդ իրավունքով ու նաև հուզմունքով էլ նա հերոներից հայրենիք էր կանչում իր ընկերներին, հայրենակիցներին, ովքեր մշտապես կամ ժամանակավորապես հրացել էին, չհավատալով երկրի ապագային։ Բայց Վահանը, ներկայացնելով իր արած գործերը, հուսադրում էր նրանց և հուզմունքով ասում. Վերադարձեք։ Այս վերջի 3-4 տարիների ընթացքում շուկաները և այդ յարմուրկեք այսպես կոչված վերցրած, նաև աշխատատեղ վերցրած 10-15,000 մարդ այսօր ունի աշխատանք։ Ես բոլորին կոչ եմ անում, որ սա այն տարածքն է, որ իրենք կարող են առանց որևիցե բանի գան, տեսնեն, իրենց աչքով տեսնեն և ներդրումներ անեն։ Դժվարության, մթության մեջ հայտնված Հայաստանում Վահան Զատիկյանը Մալազիա Սեբաստիան դարձրեց դրախտ, ամրոց, որը պատրաստ էր պաշտպանելու ներքին և արտաքին թշնամուց, նույնիսկ ինքնավնասման ճանապարով։ Բանվորի, մարզիկի, մարշչի, ազատամարտիկի, հրամանատարի, համայնքի, ղեկավարի կարգավիճակից ազգային ժողովի պատգամավոր դարձած Վահան Զատիկյանի կերպարը ուղակի ընդգծում ի ցույց էր դնում շատ իշխանավորների բորենիական ախորժակները կամ տկարամիտ ոչնչությունը, վտանգավոր օրինակ դառնալով վերջիններիս համար։ Նա այն անհատն էր, որ ղեկավարման ընթացքում օրենքի թերությունները վերհանելով պատրաստվում էր ազգային ժողովում իր ձայնը բարձրացնել իր շահ ժողովրդի կատարվելիք փոփոխությունների։ Քաղաքական կուլիսներում քննարկվում էր նաև նրա Երևանի քաղաքապետ դառնալու հարցը, բայց արդյոք դա կարող էին հանդուրժել այն ժամանակվա իշխանության որոշ առանցքային ներկայացուցիչներ։ Այստեղ է, որ բախվում ես կարևոր հարցին. արդյոք Վահան Զատիկյանի մահը պատահականություն էր, գուցե նա խանգարում էր ոմանց բավարարելու իրենց ախորժակները։ Այդ հարցի պատասխանը գուցե տա մի փաստ. 1999 թվականին Վահան Զատիկյանի առեղծվածային մահվանից և հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում միասնություն դաշինքի գլխատումից հետո պարզվեց, որ Մալացիա Սեբաստիա համայնքի շրջանի ենթակայության տակ գտնվող գյուղատնտեսական հողերի մի մասը, որը հանձնված էր համայնքի զոհված ազատամարտիկների ընտանիքներին և նախկին կոլտնտեսության անդամներին, փոխանցվել է Աջափնյակ համայնքին։ 2000 թվականից սկիզբ դրվեց գերակա հանրային շահ կոչված ծրագրին։ Դալմայի այգիների մշակներին էլ հողազրկեցին։ Միասնություն դաշենքի անդամ Վահանն այլևս չկար, որ պաշտպաներ ժողովրդին, բայց մինչ այդ Վահանը հասրեց կատարել իր վաղեմի ուխտը, համախոհների հետ օտար ափերից Հայաստան տեղափոխել հայ մեծ զորավարներից մեկի Անդրանիկ Օզանյանի աճյունը և նրա հիշատակը անմահացնել համայնքի կենտրոնում։ Վահանը դրանով ամբողջացրեց և հզորացրեց մեր ոգին, ցույց տվեց, որ հերոսներին անմահացնել, գնահատել ու նրանցից օրինակ վերցնել է պետք։ Անմահացրեց հերոսին ու ինքն էլ անմահացավ ժողովրդի սրտում և հոգում։ Քանի անգամ գնացել եք կողքն առանձնասենյակում նստել եմ, տեսել եմ, թե ինչ ձև աշխատում ինքը, ոնց է անդունում ժողովրդին, ինչ ոնց են հարգում ժողովրդին իրեն սիրում, և դա ես զգացի իր մահվան օրը, ես տենց բան չէի տեսը, թե Վահանին արդեն հողին էինք հանձնում, դեր մի ծերը իրենց տամոտ էր, ու հասարակ ժողովուրդն էր, տենց բան ու լացում էին, ժողովուրդը լացում էր, բարձ բուն իմաստով լացում էր, որտեղ իրենց սիրում էին, հարգում էին։ Պերջ Ստեփանյանը, որ այն ժամանակ ղեկավարում էր Հայաստանի հեռուստատեսությունը, ասեց մերս, ես բոլոր մեծերի սիրված մարդկանց թաղումների եղել եմ, Ավետի Գիսագյանի, Հրաչյա Ներսիսյանի, Շիրազի, Վահանի թաղման այդքան մարդ էին եկել, բայց Վահանի թաղման նման թաղում չեմ տեսել, որ թաղումը այդքան արցունքոտ լինի, այդքան արցունք ես ոչ մի թաղման ժամանակ չեմ տեսել, արցունքոտ էր, որովհետև մեծից փոքրը, անգամ ձնգաչոք էին բարձանում Վահանեն տուն, երկրորդ թարգում, որ ինքը բնակվում էր, որպես սրբատեղի, ճավախցու բնավորություն ուներ, ճավախքի լեռների նման այսպես հբարդ, ջրի նման ճինչ, բարզամիտ, շատ էր բարզամիտ, բոլորին հավատում էր։ Այդ բարզամիտությունը իրեն այսօրը գցեց, որ իրա գնալուց հետո մենք ունեցանք նորից այսպիսի սպանություններ, ինչպես իրա որդիների սպանությունն է, և հիմա իրա տունը գալուց, ոնց որ մարդ չվարած կա, թե այս հզոր, այս կենդանի գործող տունը ինչի է վերածվել։
Անդրանիկ Լուսահոգի Անդրանիկ Մարգարյանը մի առիթով մեկնաբանում էր իրենց գուսակցության գործունեությունը և շատերի դժգոհությունը, որ ձեր գուսակցությունը լավ չի, ասում էր, միայն այն հանգամանքը, որ Վազգեն Սարգսյանը, Աշոտ Նավասարդյանը և Վահան Զադիկյանը եղել են մեր գուսակցության վարչության անդամներ, դա բավական է ժողովրդի համար, որ նրանք այդքան գործարածել են։ Այդ գնահատականը ինձ համար դա շատ, շատ մեծ գնահատական է, բայց ափսոս այդ լավերը գնացին և ամեն ինչ մոռացվեց։ Մոռացված համարում եմ, որտեղ համարյա 15 տարի անցել, պետականորեն ոչ մի միջոցառում, ոչ մի խոսք ու խորաթա, այս կան շքանշաններ, այս կան մեդալներ, այս կան խորհրդարանների մասին խոսել, Վահանի անունը ես երբեք չեմ լսել։ Եվ ես զայրացած եմ, թե միթե ինչ որ ամյակ նշել Ղարաբաղի ազատագրման կամ մեր բանակի ստեղծման մեջ, Վահանը այնքան ներդրում է ունեցել, այնքան լումա է ունեցել, որ բարդադիր էր խոսեի մենք։ Եվ գուզենամ, որ մեր իշխանությունները, իրա գուսակիցների ընկերները Վահանի մասին չմոռանան, ոչ միայն Վահանի մասին, այդ բոլոր հերոսների, ազատամարտիկների, որոնք կյանք են թափել։ Վահան Զատիկյանը ծնվեց և ապրեց ճիշտ ժամանակին։ Գուցե իսկապես ասո կանքն էր դա։ Բարձյալը հասկացավ, որ միայն ազգապաշտ հանճարը կարող է երկիրն այս վիճակից դուրս բերել։ Մենք հետո պիտի հասկանայինք Վահան Զատիկյան մարդու հանճարեղ լինելը։ Ընկալեինք նրա ռազմական, պետական, քաղաքական գործչին հատուկ ազգային մտածելակերպը։ Նա հանճար դարձավ, որովհետև իր բարձրագույն առաքելությունն իրականացրեց ծանրագույն ժամանակաշրջանում ու մեծ պատվով, այդպես էլ երբեք չհեռանալով իր խղճից, Աստծուց, և անբասիր մնալով իր կենսագրության մեջ։ Ապրեց ու ապրեցրեց 100,000 մարդկանց, ովքեր հավատացին ու մնացին այս բսկտվող երկրում կիսելու մեզ բաժին հասած տառապանքները։ Պաշտոնավարեց ու չհղփացավ, ընտրվեց, բայց ժողովրդից չհեռացավ, այլ ամուր կապվեց, փարվեց նրան, որ ոչ ոք այլևս չնեղացնի, փարվեց ու ինչպես ժողովուրդն է ասում, հացի պես զբաշխեց իրեն, և մարդիկ ապրեցին 10 ծանրագույն տարիներ, հաղթահարելով կյանքի դժվարությունները։ Հեգելը իրավացի էր, երբ ասում էր, որ համաշխարհային պատմությունը համատեղելի չէ ականավոր մարդկանց երջանկության հետ։ Մեծ հերոսների դժբախտությունն էլ է մեծ, նախ այն պատճառով, որ անձնական կյանքով զբաղվելու ժամանակ չեն ունենում։ Եվ ամենակարևորը, իրենց պատմական առաքելությունը կատարելուց հետո նրանք մահանում են կամ երիտասարդ հասակում, կամ սպանվում են Փարքի գագաթին, կամ զրկվում իշխանությունից և ազատությունից։ Ականավոր անհատները նաև մեծ մտածողներ են, ովքեր հասկացել են այն, ինչն անհրաժեշտ է, ինչը բխում է ժամանակի ոգուց։ Նրանք ժամանակի ոգու վստահված անձինք են։ Այդպես էլ Վահան Զատիկյանը դարձավ հայ ժողովրդի ոգու վստահված անձը չափազանց ծանր ժամանակատվացում։ Դարձավ այն մեծ մտածողը, ականավոր գործիչը, ում անձնական երջանկությունն այդպես էլ չհամատեղվեց հայ ժողովրդի պատմության բարօրության հետ։ Այդ ամենի համար նա հատուցեց իր ընտանիքի երջանկությամբ։ 1999 թվականին իր կյանքի վերջին հարցազրույցներից մեկում, երբ հարցրել էին. «Դուք երջանիկ եք», Վահան Զատիկյանը պատասխանել էր. «Երջանիկ? Նման հարցն անգամ անհասկանալի է. Ես աշխատում եմ, ճանում եմ օգնել մարդկանց, ինչով կարող եմ. Ինքնաբավարարվածության փոխարեն միշտ ունեմ ճիշտ հակառակ զգացումը. Արվածը քիչ է, չենք հասցնում. Ազատամարտիկի երեխան, ծնողը, ընտանիքը պետք է նյութական պրոբլեմ չունենան. Ամեն քայլափոխի արժանանան խոնարհումի ու մեծարանքի. Մենք պիտի սիրով ու հոգատարությամբ շրջապատենք նրանց, նաև զոհվածի հարազատի փոխարեն. Չենք կարողանում. Միթե նման կենսակերպ էին երազում իրենց ժողովրդի համար կյանքը զոհաբերած տղաները. Միթե խղճմտանք ունեցող մարդը կարող է երջանիկ լինել, երբ իր շուրջը տեսնում է կարիք ու հոգս, մուրացկան երեխա ու անօգնական ծերունի. Ինչ անում եմ հոգուս հանգստության համար. Վարձատրված եմ զգում ինձ, տեսնելով Արցախը ազատագրված, զգալով, որ մեր ժողովուրդը, չնայած բոլոր դժվարություններին, հաղթահարել է զոհի բարդույթը, հավատում է իր հաղթանակին, իր բասկի ու հոգու ուժին»։ Այդ համոզմամբ էլ Վահան Զատիկյանը անսպասելիորեն լքեց այս անարդար աշխարը և ամուր պահելով քանդվող երկրի իրեն վստահված սյուները զոհաբերեց իր ընտանիքի սյուները։ Շատ էր նվիրված իր ընկերներին։ Եվ պատկերացեք, որ Մալաչյա Սեբաստյան թաղը դարձավ քաղաքի մեջ մի հատ քաղաք,
ունեցած իր հնարավորություններով, աշխատատեղերով քաղաքում առաջինն էր։ Այդքան տոնավաճառներ, այդքան շուկաներ ոչ մեկը չուներ։ Եվ պատկերացեք, մեծ մասամբ այդ գործի աշխատանքի եկամտի մեջ իր ընկերների բարեկամներն էին։ Եվ ինքը շատ ճահել էր, չէր իմանում, որ ում շատ լավություն ես անում, նրանից ամենամեծ վտանգը, ամենամեծ վախը նրանից պետք է ունենալ։ Եվ հենց այդպես էլ ստացվեց այն մարդկանց, որոնց հասցրեց հացի տեր, ամեն ինչի տեր, և փաստորեն դրանից հետո մենք տեսանք նրա երկու որդիների սպանությունը, Սետրագի, որը հրաշք տվա էր, Սետրագը, եթե մինչև հիմի մնացած կենդանի լիներ, Սետրագը հոյակապ ժողովրդի համար մի հնասյուն դարձած կլիներ։ Իր վահանավարի գործունեությունը, վահանի նման էր նա բնավորությամբ, նրա սպանությունը և Անտրանիկի էլ սպանությունը, այդ ինչ խոսակցություններ որ կան, դա բոլորը կազմակերված Անտրանիկի մասին սպանությունը եղել է։ Հոր կիսատ թողածը, զոհված ազատամարտիկների ընտանիքներին տեր կանգնելու գործը, որպես երկրապահ կամավորականների միության Մալացիա Սեբաստիա տարածքային կազմակերպության նախագահներ հաջորդաբար շարունակեցին Վահան Զատիկյանի որդիները, Սետրակ և Անդրանիկ Զատիկյանները, բայց ճակատագիրը նրանց նկատմամբ էլ դաժան գտնվեց։ Թիկունքում բույն դրած չար ուժերը նրանց էլ զրկեցին անձնական երջանկությունից։ 2006 թվականի հունիսի 22-ին 26 տարեկան հասակում պատվիրված սպանության զոհ դարձավ Սետրակ Զատիկյանը, այդպես էլ չվայելելով ու չկիսելով իր զավակների ուրախություններն ու դժվարությունները։ Իրականությունը դաժան էր, մարդասպանի դատավարությունից պարզվեց, որ պատվիրատուն Վահան Զատիկյանի մանկության ու մարտական ընկերներից մեկի զարմիկն է, ով տևական ժամանակ գտնվում էր հետախուզման մեջ։ Սպանությունից 8 տարի անց պատվիրատուի դեմ հարուցված քրեական գործի դատավարության մեկնարկից առաջ 2013 թվականի հունվարի 13-ին առեղծվածային հանգամանքներում իրավապահները գտան նաև Վահան Զատիկյանի երկրորդ որդու Անդրանիկի դին։ Մամուլը հեղեղվեց հրապարակումներով, կասկածներով, որ Զատիկյանների մահը չէր կարող պատահականություն լինել։ Եվ իրոք, 14 տարվա ընթացքում, խաղաղ պայմաններում, 7 տարվա պարբերականությամբ կատարված կամ տեղի ունեցած մահերը չէին կարող պատահականություն լինել։ Մի ընտանիքը չէր կարող այդպես դաժանորեն հատուցել իր ժողովրդին պաշտպանելու համար։ Զատիկյանների դեմ կատարված ոտնձգությունը հանցանք էր համայնքի բոլոր այն բնակիչների, ազատամարտիկների ընտանիքների, նույնիսկ գործարարների հանդեպ, որոնք կյանքի դժվարությունները հաղթահարել և հաղթահարում էին շնորհիվ Զատիկյան ընտանիքի։ Վահան Զատիկյանը մեզնից հեռացավ 43 տարեկան հասակում, հեռացավ անարդարաբար, բայց հեռացավ հաղթանակած։ Դա սովորական մահկանացուների համար չէ, այլ նրանց, ովքեր կարողանում են հաղթահարել իրենք իրենց։ Կանտը կասեր, մարդն ամենագլխավորն է աշխարում, որովհետև միայն նա ունի ինքնագիտակցություն։ Ինքնագիտակցությունն է մարդուն դարձնում անհատ, զսպում կրքերը, էգոիզմը, կարգավորում վարքագիծը։ Մարդն իր բնական պանջները բավարարում է բնազնի միջոցով, իսկ բանականության խնդիրը կամքը բարոյական օրենքին ենթարկելն է, բարոյականությունը կատարելագործելը և ազատությունը նվաճելը։ Մարդու ապրած կյանքը չափվում է ոչ թե տարիների քանակով, այլ ստեղծածով, ներդրումով։ Վահանը հենց այդ անհատներից էր, ով իր ստեղծածով, մարդկային որակներով ու բարոյականությամբ հաստատեց իր Աստծո առաքյալ լինելու հանգամանքը։ Ապացուցեց, որ ինքն այս ժողովրդի հարազատ զավակն է, նրա ծառան, պաշտպանն ու արքան, ու թեև նա մեզ հետ չէ ֆիզիկապես, բայց մեր հոգում է, մեր սրտում ու մեր մտքում։ Եվ նրա հիշատակը, անունը վառ պահելու, հայրենիքի ժողովրդի սիրուց ստացած հարվածը մեղմելու միակ ճանապարհը նրա գործը շարունակելն է, ամեն քայլափոխի նրա պատվիրանները կատարելը։ Զատիկյան ընտանիքի պատմությունը զգուշացում պետք է լինի ողջախոհ բոլոր մարդկանց։ Հայրենիքի պատմությունը կերտելիս աչալուրջ եղեք, զգուշացեք անհայրենիք դավաճաններից, նրանք մոլախոտի պես մագլցում են ամենուր, ոչնչացնելու լավն ու բարին, արդարն ու հոգևորը, մարդկայինն ու ազգայինը, և նրանց ժամանակին չեզոքացնելը ազգային պահանջ է, պատմական անհրաժեշտություն, որ նրանց ներկայությունից ու գործունեությունից ազգիդ պատմությունը չսևանա և չախճատվի, որ ամոթից չխեղճանանք ու չխոնարվենք, այլ հերոսական էջերից հպարտանանք ու զորեղանանք, այդպես էլ լինելու է։
Զատիկյանների գործը շարունակելու են հազարավորները, նրա համախոհները, հետևորդները, ազգի նվիրյալները։ Այժմ մեր բոլորի հերթն ու պարտականությունն է վերաբերմունքով, գործով ամուր ու անվտանգ պահել Զատիկյան ընտանիքի վնասվածությունները և դա անել Վահան Զատիկյան ազատամարտիկի, ղեկավարի, մարդու սրտացավությամբ ու հոգատարությամբ, այնպես ինչպես նա անում էր իր զոհված ընկերների, ազատամարտիկների, ընտանիքների, մեծերի ու փոքրերի հանդեպ։ Եվ ի վերջո ամեն ինչ պետք է անել Վահան Զատիկյան պապիկի փոխարեն ու հոգատարությամբ, որովհետև այս հարկի տակ փոքրիկ հրաշքներ Զատիկյաններ են մեծանում։ Ցավոք լուսահոգի Վահան Զատիկյանը նրանց տեսնելու, նրանց առաջին թոթովանքը լսելու երջանկությունը չունեցավ։ Բայց կրտսեր Վահանը, Աննան, փոքրիկ Սեթրակը մի օր կիմանան ու կհասկանան իրենց ընտանիքի մատաղված երջանկության պատմությունը։ Պատմություն սրբագործված ազգային գաղափարախոսությամբ և օծված առաքելական հավատքով։ Աստված ձեզ պահապան։ Դուք պիտի ապրեք, հպարտանաք ու դեռ հզորանաք։ Ձեզ անհոգ մանկություն ու լուսավոր ապագա չարից ու դավաճաններից ազատագրված հայրենիքում, այնպիսի, ինչպիսին երազում էին ազգի համար նահատակված տղաները, նաև նրանք, ովքեր պատերազմի հաղթանակից հետո ժողովրդի հետ դեռ ճաշակում են անարդարության պտուղները։ Անարդարությունն էլ մի օր արմատախիլ կարվի, որովհետև ինչն ունի սկիզբ, ունի նաև վերջ։ Պարզապես հաղթանակը վերաիմաստավորել մեր իրավունքներին ու հայրենիքին տեր կանգնելը պետք, անհանդուրժող լինելով չարի ու ապազգայինի հանդեպ։ Կյանքը անիմաստ է, եթե չես պայքարում, չարացի համար ես ներողություն եմ խնդրում։ Մեզ դավաճանների արդարդատ է պետք, արդարադատություն։ 58 թվականին անպայման այդ չարազները մենք կատարենք, որ մեր ժողովուրդը, մեր ազգը լավ ապրի, արժանի է մեր ժողովուրդը լավ ապրի։